Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Հարց երրորդ. Ինչ էր նշանակում առաջիկա ընտրություններին Հայաստանի Հանրապետության 3 նախկին նախագահների ազգային համաձայնության դաշինքով մասնակցելու առաջարկը. Մի պարագայում, երբ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի հետ ես ունեցել եմ մեղմ ասած ոչ այնքան բարեկամական հարաբերություններ. Պատասխան, նկատած կլինեք, որ սա վերջին շրջանում Հայաստանում ամենաշատ քննարկվող հարցն է։ Հրապարակ են նետվել հազար ու մի անհեթեթ մեկնաբանություններ, դավադրապաշտական տեսություններ և բարոյական տեսակետից արտահայտված տարակուսանքներ։ Սակայն ըստ էության միայն քչերին է հաջողվել ըմբռնել այդ առաջարկի քաղաքական բովանդակությունը։ Եվ դա նույնիսկ այն պարագայում, երբ Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին ուղված իմ առաջարկի հրապարակված տեքստերում ես տվել եմ անգամ այդ հանելուկի բանալին։ Այն է, մի կողմից խափանել Նիկոլ Փաշինյանի վերարտադրությունը, մյուս կողմից բացառել Ռոբերտ Քոչարյանի վերահաստատումը պետության ղեկին, ինչը երաշխավորվում էր 3 նախագահների կողմից պետական որևէ պաշտոն չզբաղեցնելու իմ առաջարկած պայմանով։ Լուծվում էին 2 հարցներ։ Հարց 4. Այդ դեպքում ով էր զբաղեցնելու վարչապետի պաշտոնը։ Պատասխան, իմ կարծիքով անհրաժեշտ էր ձևավորել հիմնականում տեխնոկրատերից կազմված ճգնաժամային կառավարություն լուրջ փորձառությամբ և կառավարչական հմտություններով օժտված վարչապետի գլխավորությամբ։